Կենտրոնի եթերում էպի կենտրոնի հիմնական թողարկումն է տաղավարում, աշխատում է Տաթևիկ Ավետիսյանը բարի երեկո, որվա կարևոր իրադարձություն էր նախաբարում։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի տանը ազգային անվտանգության ծառայությունը խուզարկություն չի արել։ Սաշիկ Սարգսյանի զենքն էլ եղել է օրինական։ Ես օրենքի շրջանակներում եմ ցանկացած գործողություն իրականացնում։ Երկրապահները պատմել են, որ պահածոները Նազիկ Ամիրյանի ցուցումով են տեղափոխել։ Կկալանավորվի նա թե ոչ։ Հակապվածը նաև Նազիկ Ամիրյանի հետագա վարքագծի։ Բաղրամյան 26-ը կվերադարձվի նախագահին, վարչապետը կունենա 1 նստավայր։ Ես փաստացի աշխատում եմ կառավարությունում եւ դա նաեւ հարմար է։ ՀՀԿ-ական լինելու հանգամանքը խոչընդոտ ամուսարի բանակցություններին։ Աշոտ Արսենյանը լքել է ՀՀԿ խմբակցությունը եւ հանրապետական կուսակցությունը։ Սասնաձեռ խմբի անդամներից եւս երկուսին դատարանն ազատ արձակեց։ Վարդգես Պետրոսյանի ազատ արձակման համար հիմք է հանդիսացել ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավորներ Վահե Էնֆիաջյանի եւ Գևորգ Պետրոսյանի անձնական երաշխավորագրերը։ Իսկ Աշոտ Պետրոսյանն ազատ է արձակվել գրավի դիմաց։ Հաստատում եմ ստանձնում եք ամբաստանյալ Վարդգես Գևորգյանի երաշխավորությունը։ Այո, գործի ընթացքը պետք է լինի հրապարակային։ Յուրաքանչյուր մարզիկ ցուցաբերած արդյունքի դիմաց պետք է ըստ արժանվույն գնահատվի։ Գագիկ Ծառուկյանը խոշոր պարգևներ է հանձնել հաղթանակած բազմամարտիկներին եւ եռամարտիկներին։ Մարզաշխարհի ղեկավարների նպատակը, որ մենք կարողանանք բոլոր պայմանները ստեղծել, հնարավորություն տալ պարապելու եւ պարապելու հետ մեկտեղ, որ մարդիկ զգան գնահատված են, կա ուշացում, կա վերաբերմունք, կա շնորհակալական խոսք, որ գնահատում է իրենց կատարած այդ աշխատանքը։ Երկու օրից ոստիկանությունը կմտնի բոլորի ընտանիքներ։ Ընտանեկան բռնության մասին օրենքի տարին են հետևելու։ Մենք մնացել է երկու օրից պակաս, որպեսզի սկսենք կիրառել այս օրենքի այն դրույթները, որոնք վերապահված են ոստիկանությանը։ Այժմ ասի վալ իրադարձությունների մասին առավել մանրամասն։ Տևական ժամանակային ճորը բաժանված է երկու հատվածի։ Օրվա երկրորդ կեսին եւ հատկապես երեկոյան մեկը մյուսին հաջորդում են քրեա իրավական նորություններ, մեկը մյուսից սենսացիոն բացահայտումներ, խուզարկություններ, ձերբակալություններ եւ կալանավորումներ։ Անցնող օրը եւս երկար սպասեցնել չի տվել։ Ազգային անվտանգության ծառայությունը խուզարկություն է իրականացրել հայտնի քրեական հեղինակություն Արտյոմ Կանևսկոյին, Արտյոմ Հարությունյանին պատկանող գրասենյակում։ Ֆլեշ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության նախագահ Բարսեղ Բեգլարյանը կասկածվում է ինքնիրավչության մեջ։ Վաղ առավոտյան էլ տարածվեց տեղեկություն, որ նախորդ օրը պետական պահպանության ծառայության պետի նախկին տեղակալ Վաչագան Ղազարյանը կալանավորվել է։ Էպիկենտրոնի տեսախցիկը Հալաբյան փողոցում ֆիքսել է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին։ Հալաբյան փողոցն է մեր նկարահանող խումբը նույն այն պահին, երբ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները խուզարկություն էին անում։ Հալաբյան փողոցում տեղակայված այս գրասենյակում հարակից տարածքում էր։ Ավելի ուշ պարզ դարձավ, որ խուզարկությունը քրեական հեղինակություն Արտյոմ Կանևսկու, Արտյոմ Հարությունյանի գրասենյակում է։ Ազգային անվտանգության ծառայության մամուլի քարտուղար Սամսոն Գալստյանը Էպիկենտրոնի հետ զրույցում հաստատեց դուրը, որ տարածքը պատկանում է նրան, հավելելով. «Որոշակի գործողություններ իրականացվում են, կտրվի լրացուցիչ տեղեկատվություն, կտրամադրվի նաև տեսանյութ»։ Ավելի ուշ հաղորդագրություն տարածեց Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն։ Ֆլեշ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության նախագահ Բարսեղ Բեգլարյանը կասկածվում է ինքնիրավչության մեջ։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Պարզվել է, որ Ֆլեշ Մոտորս ընկերությունից առանձնապես խոշոր չափերի գույքի ապշտակության մեջ, Ֆլեշ Մոտորս, ինչպես նաև Ֆլեշ ընկերությունների հիմնադիրները եւ ընկերության այլ պաշտոնատար անձինք մեղադրել են նաև Ֆլեշ Մոտորս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության նախկին կոմերցիոն տնօրենին, պահանջելով վերականգնել ենթադրաբար պատճառված գույքային վնասը։ Չնի սպառնացել են բռնության ենթարկել, ինչի հետևանքով նա իր սեփականություն հանդիսացող բնակարանը գրավադրել է, իսկ գրավի 9.700.000 դրամը փոխանցել ընկերությանը։ Կոմերցիոն նախկին տնօրենը ճանաչվել է տուժող։ Ֆլեշ ընկերության բազայի տնօրենը հարցաքննվել է որպես կասկածյալ, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Նկատի ունենալով, որ քրեական գործով տվյալներ են ձեռք բերվել առերևույթ բռնության գործադրմամբ, բռնություն գործադրելու սպառնալիքով ինքնիրավչություն կատարելուն Ֆլեշ ընկերության հիմնադիր նախագահ Բարսեղ Բեգլարյանի առնչության վերաբերյալ հունիսի 28-ին նա որպես կասկածյալ հրավիրվել է հարցաքննության կենտրոն եւ նորմարաժ վարչական շրջանների քնչական բաժին եւ հարցաքննվել։ Նախաքննությունը շարունակվում է։ Վերջին շրջանի սենսացիոն բացահայտումներից մեկի մասին եւս պետական պահպանության ծառայության պետի նախկին տեղակալ Վաչագան Ղազարյանը 3 ուշ երեկոյան կալանավորվել է։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել է նախաքննական մարմնի ներկայացրած միջնորդությունը եւ Ղազարյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրել է կալանավորումը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ բերման էր ենթարկվել Հայաստանի Հանրապետության պետական պահպանության ծառայության պետի նախկին առաջին տեղակալ Վաչագան Ղազարյանը։ Քրիստինե Սուկեսյան, Էպիկենտրոն։
Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի մոտ հայտնաբերված զենքը եղել է օրինական։ Կառավարության նիստից առաջ լրագրողների հետ զրույցում հայտնել է Վալերի Օսիպյանը։ Ոստիկանապետը վստահեցրել է, որ Սերժ Սարգսյանի եղբոր հետ կապված իրեն ուղված ճնշումներ չեն եղել։ Ուժային կառույցների ղեկավարներն անդրադարձել են նաև վերջին օրերի աղմուկահարույց իրադարձություններին։ Արամ Արարատյանն է պատմում։ Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի մոտ հայտնաբերված զենքը օրինական է, հայտարարում է Վալերի Օսիպյանը։ Նրա խոսքով ոստիկանությունն ի սկզբանե չի իմացել զենքը ապօրինի է թե ոչ։ Այդ պատճառով էլ Ալեքսանդր Սարգսյանի բերմանը ենթարկել ոստիկանություն։ Տեղեկություն ենք ստացել, որ Ալեքսանդր Սարգսյանը իր մոտ եւ հետեւի երկրորդ մեքենայի մեջ կան զենքեր, դա փաստ է։ Եվ այդ փաստը ստուգելու համար մենք ներկայացրեցինք ոստիկանություն, որտեղ ստուգվեցինք, այո, նա այդ զենքեր օրինական են եւ հիմա փորձագիտականում են ասում են համապատասխան փորձագնություն։ Արդյոք որևէ մեկը միջնորդել է, որպեսզի Ալեքսանդր Սարգսյանը ազատ արձակվի։ Ինձ որևէ ցուցում, ինձ որևէ հրաման, ինձ որևէ կարծում եմ դա քելացի չի, որ որևէ մեկը ես օրենքի շրջանակներում եմ ցանկացած գործողություն իրականացնել։ Անդրադառնալով Մամվել Գրիգորյանի կնոջ Նազիկ Ամիրյանի ձերբակալությանը, Վալերի Օսիպյանը ասում է, երկրապահները պատմել են, որ պահածոները Նազիկ Ամիրյանի ցուցումով են տեղափոխել։ Այդպես արի, ես պնդում եմ, կան համապատասխան բացատրությունների ցուցումներ կան, որտեղ մենք տեղեկություններ ենք ստացել, այո, ինստիկին Նազիկի ցուցումով են փորձել տեղափոխումը իրականացնել։ Նազիկ Ամիրյանի կալանավորելու միջնորդություն կլինի թե ոչ, կախված է հետաքննության ընթացքում կնոջ վարքագծից, ասում է հատուկ հնչական ծառայության պետը։ Նա պնդում է, պահածոների տեղափոխման վերաբերյալ բավարար ապացույց չկա։ Այդ մասով նախաքննությունը բավարար ապացույցներ եթե ունենար, ձերբակալման հիմքում նաև դա կնոջվեր։ Իսկ չունեք ապացույցներ այդ մասով։ Ապացույցները, գիտեք ինչ, քրեական դատավարությունում 1 կամ 2 ապացույց դա հաշվով չէ։ Պետք է լինի ապացույցների բավարար համակցություն, այս պահին նախաքննական մարմին այդպես է գնահատել։ Վերջին օրերին մամուլում խոսում է, թե ազգային անվտանգության ծառայությունը գործողությունները իրականացրել նաև Տարոն Մարգարյանի տանը։ ԱԱՑ տնօրենը հերքում է լուրը։ Տարոն Մարգարյանի առանձնատանը ստուգումներ եղել էին, թե ոչ, որտեղ հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանն անդրադարձավ նաև մարտի 1-ի գործի բացահայտմանը։ Անկախ անձերից, թե ովքեր կլինեն ներգրավված, չկա կաշկանդող հանգամանք դեպքը բացահայտելու համար, շեշտեց նա։ Արամ Արարատյան, Էպիկենտրոն։ Հայաստանի վարչապետն ապագայում կունենա 1 նստավար եւ Բաղրամյան 26-ը կվերադարձվի նախագահի աշխատակազմին։ Այդ մասին կառավարության նիստում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղակայման վայր սահմանելու որոշման նախագծին, որով Երևանի Մարշալ Բաղրամյան պողոտա 26 եւ Հանրապետության հրապարակ կառավարական տուն 1 հասցեները սահմանվում են վարչապետի տեղակայման վայրեր։ Տարօրինակ իրավիճակ է, երբ վարչապետը երկու շենքում է գտնվում։ Մենք ամենևին չենք մոռացել, թե ինչն ենք քննադատել։ Կարծում եմ, վարչապետը պետք է հրաժարվի Բաղրամյան 26-ի նստավայրից։ Այն մենք կվերադարձնենք Հայաստանի Հանրապետության նախագահին, ինչպես նախկինում է եղել։ Արարողակարգային որոշակի պարտականություններ կան, որը կապված է շենքային պայմանների հետ։ Հնարավորինս կարճ ժամանակում հարցը կլուծենք, շեշտել է Նիկոլ Փաշինյանը։ Կառավարությունը տնտեսավարող սուբյեկտների համար մրցակցային հավասար պայմանների, նաև փոքր ու միջին բիզնեսի աջակցության գաղափարներն ընդունելի է համարում։ Բայց ազգային ժողովի պատգամավորների առաջարկած առևտրի և ծառայությունների մասին օրենքում լրացումներ կատարելու ծառայժմ ձեռն պահ են մնում։ Լրացուցիչ քննարկման կարիք կա։ Հարցը պետք է դիտարկել շատ կարևոր առաջնահերթություն հանդիսացող փոքր ու միջին բիզնեսի աջակցման գործընթացի շրջանակում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի դիտարկումն է։ Գործադիրը լրջորեն աշխատում է այդ ուղղությամբ։ Շատ լավ կլինի, որ փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչները հնարավորություն ունենան այդ քննարկումներին մասնակցել և իրենք էլ դառնան այդ պրոցեսի օրգանական մասը, հանրության բոլոր շերտերը տեսնեն, որ իրենք ունեն ռեալ հնարավորություն որոշումների կայացմանը մասնակցելու։ Գործադիրը հավանություն տվեց աշխատանքային օրենսգրքում լրացում կատարելու մասին ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավորների ներկայացրած նախագծին։ Հարաճարկվում է գործատուի կողմից մինչև կարգապահական տույժ կիրառելը աշխատողից գրավոր բացատրություն պահանջել։ Իրավական ակտի բողոքարկման ժամանակ աշխատողից գրավոր բացատրություն պահանջած լինելու փաստը ապացուցելու պարտականությունը կրում է գործատուն։ ՎԿ-ի կարգավիճակում որպես կանոն հանդես են գալիս գործատուի աշխատակիցները, ովքեր աշխատանքային կախվածություն ունենալով գործատուից երբեմն պատրաստ են լինում նաև տալ իրականությանը չհամապատասխանող ցուցմունք։ Այսպիսի կարգավորման անորոշությունն իրավունքների չարաշահման տեղի կարող է տալ և կարող է հանգեցնել անարդար դատական ակտերի կայացմանը։
Դեղերը դեղատոմսով բաց թողնելու որոշումն ուժի մեջ մտնելու ժամկետը 1 տարով երկարաձգվեց։ Բացառությամբ թմրամիջոցներ եւ հոգեմետ նյութեր պարունակող եւ հակաբիոտիկ դեղերից։ Այս ոլորտում խնդիր ունենք, պետք է կարգավորենք, արձանագրում է վարչապետը։ Բայց ժամկետների հետաձգումը անիմաստ է դառնում, եթե այս ընթացքում հանրության հետ երկխոսություն տեղի չի ունենում։ Եթե կպարզի, որ սա մարդկանց դեմ է, ուրեմն հանում ենք մեխանիզմը ընդհանրապես, էլ չենք հետաձգում։ Եթե պարզվի, որ մարդկանց օգտին է, ուրեմն ներդնում ենք մեխանիզմ։ Այո, լավ բանը պետք է ներդնենք, բայց անցավ, որ մարդիկ ընդունեն, հասկանան։ Հայաստանի վարչապետն ապագայում մեկ նստավայր կունենա՝ Բաղրամյան 26-ը կվերադարձվի Հանրապետության նախագահի աշխատակազմին։ Այս պահին վարչապետն ունի 2 նստավայր, տեխնիկական լուծումը կշտկենք, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Ես փաստացի արդեն երկար ժամանակ, չգիտեմ, ես սրա մասին երկար ժամանակ կարելի ասել թե չէ, բայց աշխատում եմ կառավարությունում եւ դա նաեւ հարմար է։ Եղել եմ ազգային անվտանգության ծառայությունում հարցակնվել։ Նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում տեղեկացնում է պետական եկամուտների կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Ռաֆիկ Մաշադյանը։ Լրագրողները հետաքրքրվեցին, թե ի վերջո 11 սուպերմարկետներին արտոնություն տրվել է։ Պետական եկամուտների կոմիտեն որևիցե կազմակերպության արտոնություն չի տրամադրել, որևիցե կազմակերպության հետ հարկերի պակաս հաշվարկման առումով պայմանավորվածքներ ձեռք չի բերել, մենք չենք իրականացրել վարչարարություն այն տնտեսարող սուբյեկտների մոտ, ովքեր որ մեկ տարածքում գործել են 2 և ավելի կազմակերպիչների կողմից։ Ռաֆիկ Մաշադյանը հավաստիացնում է, որ անհրաժեշտության դեպքում նորից կներկայանա ազգային անվտանգության ծառայությունը ու կտա գործին վերաբերող տեղեկություններ։ Հասմիկ Օհանյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Ընտրական համակարգը լինելու է համամասնական, փակ ցուցակներով։ Խորհրդարանական ընտրությունների անցողիկ շեմն էլ իջեցվելու է 1%-ով, այսինքն դաշինքների համար անցողիկ շեմը կլինի 6%, կուսակցությունների համար էլ 4%։ Որոշումն ընդունել է վարչապետին առանձեր ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու համար ստեղծված հանձնաժողովը։ Որոշումը դեռ պետք է հաստատի ազգային ժողովը։ Եթե օրենսդիրը հաստատի կառավարության առաջարկած փոփոխությունը, ընտրությունները կանցկացվեն կուսակցական ցուցակներով։ Այս դեպքում ընտրողներն իրենց ձայնը կտան առանձին կուսակցություններին եւ ըստ այդ ձայնի տոկոսային հարաբերակցության են կուսակցությունները տեղ կզբաղեցնեն խորհրդարանում։ Հանձնաժողովը ամրագրեց, որ ընտրակարգը պետք է լինի 100%-անոց համամասնական, այսպես կոչված փակ ցուցակներով համամասնական, եւ նաեւ որոշում կայացրեցինք անցողիկ շեմի համար, ըստ այդմ խորհրդարանական ընտրությունների անցողիկ շեմը որոշվեց նախագծում առաջարկվելիք իջեցնել 1%-ով դաշինքի եւ կուսակցության դաշինքների եւ կուսակցությունների համար, այսինքն 4 եւ 6%։ Ընտրակարգը հնարավորություն է տալիս ոչ թե կուսակցությունից դեպի անհատ գնալ ընտրություն անելիս ընտրողների համար, եւ ոչ թե անհատից դեպի կուսակցություն, ընդ որում այդ անհատը շատ դեպքերում կարող լինել այնքան էլ ոչ քաղաքական մարդ։ Ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Աշոտ Արսենյանը լքել է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ խմբակցությունը։ Որոշման հիմքում եղել է Ամուսարի հանքի շահագործման խնդիրը։ Պատգամավորն իր հայտարարության մեջ նշել է, որ մի քանի անգամ հանդիպում է ունեցել ճանապարհը փակած քաղաքացիների հետ, հորդորել չխոչընդոտել հանքի աշխատանքներին։ Սակայն ըստ Արսենյանի, ՀՀԿ-ական լինելու հանգամանքը խոչընդոտում է բանակցություններին, ուստի որոշել է լքել ՀՀԿ-ն եւ շարունակել գործունեությունը որպես անկախ պատգամավոր։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը խոստմանը հավատարիմ դրամական պարգևներ է հանձնել հաղթանակած հայ բասկամարտիկների եւ ուժային եռամարտիկներին։ Հիշեցնենք, որ ուժային եռամարտի Հայաստանի հավաքականը Ուկրաինայի Լյուցկ քաղաքում կայացած աշխարհի առաջնությունում նվաճել էր 23 մեդալ, իսկ բասկամարտիկներին Եվրոպայի առաջնությունից հայրենիք էին վերադարձել 14 մեդալով։ Գագիկ Ծառուկյանը նշել է, որ յուրաքանչյուր մարզիկ ցուցաբերած արդյունքի դիմաց պետք է ըստ արժանվույն գնահատվի։ Նա մարզաշխարհի ներկայացուցիչներին հայտնել է իր հերթական անակնկալի մասին։ Արդեն ավելի քան 20 տարի հայ մարզիկները ՀՀՕ նախագահ Գագիկ Ծառուկյանի հոգացության ներքո են։ Հայրենական սպորտի ղեկավարն ամենօրյա ուշադրության կենտրոնում է պահում թե օլիմպիական և թե ոչ օլիմպիական մարզաձևերը։ Նրա աջակցությամբ մեր մարզիկները յուրաքանչյուր տարի մեծականակ թիմով մասնակցում են աշխարհի ու Եվրոպայի առաջնությունների, հայրենիք վերադառնում մեծավարով ու արժանանում խոշոր պարգևների։ Հերթն այս անգամ բազում մեդալներ նվաճած ուժային եռամարտիկներին ու բասկամարտիկներին է։ Դե Ծառուկյանը ոչ խոսքեր տվել, այսօր արդեն նախարարի գլխավորությամբ հավաքել ենք պարգևատրելու։
Մինչև պարգևատրումը հաղոք նախագահն Օլիմպավանում հանդիպեց Հայաստանի ծանրամարտի հավաքականի մարզիկների հետ, որոնք այս օրերին ուսումնամարզական հավաք են անցկացնում։ Գագիկ Ծառուկյանը հետաքրքրվեց մեր ծանրորդների մարզավիճակով և պատրաստակամություն հայտնեց ցանկացած հարցում աջակցություն ցուցաբերել։ Արդեն Օլիմպավանի նիստերի դալիճում հաղոք նախագային սպասում էին աշխարի և Եվրոպայի առաջնություններից հաղթանակով վերադարձած մեր ուժային երամարտիկներն ու բազկամարտիկները։ Փառահեղ մրցելյուտների շնորհիվ նրանք այս տարի արդեն իսկ հայրենիք են բերել ընդհանուր թվով ավելի քան 40 մեդալ, որոնց գերակշիռ մասն ամենաբարձր հարգի։ Գագիկ Ծառուկյանը ևս մեկ անգամ շնորհավորեց նրանց, շեշտելով, որ յուրաքանչյուր մարզիկ պետք է արժանավույնս գնահատվի։ Հիմնական մեր մոտեցումը աշխատանքը, որ մենք կարողանանք մեր երիտասարդներին ուշացում դարձնել, հնարավորություն տալ, որ կարողանան պարապել, փողոցից կտրվել, ասենք թե հետաքրքրություն լինի, նպատակ լինի, ցանկություն լինի ոսկե մեդալ ստանալու, այդ հաղթանակի բերկրանքը պարգևելու մեր ժողովրդին և մեր ազգի պատիվը մարզաշխարհում բարձր պահել։ Եթե մարդը պարապեց առաջի 3 ամիսը, ինքնին դա զգաց իր վրա այդ ուժը, մարմնի գեղեցկությունը, ու այդ ճանաչումը ինքնին անել չես կարող սպորտից կտրել։ Այսօր որից է մեկը չի կարող, ասենք թե որ սովորա պարապելու, դա ինքնին գիտի այդ հզորությունը, այդ հաղթանակը, պարգևը, մեդալը, դրոշ բարձրացնելը նա չես կարող, արդեն դա իր կյանքն է, իր ապագանը։ Դա համար հիմնական մեր նպատակը մարզաշխարհի ղեկավարների նպատակը, որ մենք կարողանանք բոլոր պայմանները ստեղծել, հնարավորություն տալ պարապելու և պարապելու հետ մեկտեղ, որ մարդիկ զգան գնահատված են, կա ուշացում, կա վերաբերմունք, կա շնորհակալական խոսք, որ գնահատում է իրենց կատարած այդ աշխատանքը, որովհետև հենց այնպես չես կարող մեդալ նվաճել աշխարհի, Եվրոպայի, դա ամբողջ աշխարհը մասնակցում է։ Իսկ մարդը կարիք ունի ուշացության, վերաբերմունքի, գնահատականի, քաղցր խոսքի, ոգևորելու, որ գնահատում են մարդուն, մարդու կատարած գործը, աշխատանքը հաղթում է։ Ու ամենակարևորը, որ լավ է լինելու, դրանում երբեք չկասկածեք։ Կարևորը պետք է հաղթեք, մեդալները բերեք, մեկ էլ հնարության սահմանում այդ ուշացությունը դարձնելու ենք, ինչ որ պետք անենք, պարգևատրենք, որտեղ ասենք թե դա մեր պարծանքն է, մեր ուրախությունն է, մեր կատարած գործի արդյունքն է։ Գագիկ Ծառուկյանն ընդգծեց, որ իր համար նշանակություն չունի մարզաձևն օլիմպիական է թե ոչ, կարևորը հայ մարզիկները լավագույնս ներկայանան միջազգային մրցաշարերում, իսկ դրա համար մեր երկրում ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները։ ՀԱՕՔ նախագահը կարևոր է համարում հատկապես մարզադպրոցների կառուցումը, մարզիկներին հայտնելով իր հերթական անակնկալի մասին։ Անկախ ամեն ինչից ասում եմ, դա ձևը օլիմպիական է, օլիմպիական ձև չի, մենք պետք է ասենք թե ուշադրություն դարձնենք, հնարավորություն տանք։ Հիմա ամեն օլիմպիական խաղերին մեկ օլիմպիական ձև ավելանում է, օրինակ ասենք 2020 թվականին ավելանում է կարատեն, 2024 թվականին արփրեսլինգը, կամ կարող է 2-ը, 3-ը ընդգրկվել, և հնարավոր այնպես, որ ընդգծվածներից, որոնք ընդգրված են օլիմպիական խաղերի մեջ, որոշը դուրս հանվեն, ինքնին այնտեղ էլ ասենք թե որ օլիմպիական գաղափարների տարածումն է, սպորտի զարգացումը, առողջ ապրելակերպ, առողջ մարմին, առողջ հոգի սկզբունքը սա է, որը դա մենք անում ենք։ Հիմա մոտ օրերս ամսի 30-ին Հրազդանում բացել ենք էլի սպորտ դպրոց, քաղաքներում մի քանի դպրոցներ պետք է լինեն, ասենք թե մեծ բնակավայրերում, գյուղերում, որտեղ կան 5000, 4000 բնակցություն, որ նույնպես պետք է դպրոցներ լինեն, դժվար է գնալ, գալը, տեղափոխվելը, որ ասենք թե պարապելուց հետո մրցումներ լինի, հավաքական Հայաստանի առաջնություն, որ մենք կարողանանք այնտեղից լավերին հավաքել, համախմբել հավաքականի մեջ։ Մենք անում ենք գործի համար, մենք մեզ շատ լավ ենք զգում, մեր լավ եմ զգում, որ ասենք թե մեդալներ ա գալիս, որ մարդիկ հավատում են, գիտեն, որ կընդունենք, կդիմավորենք, կպարգևատրենք, ցանկացած հարցի շուրջ օգտակար կլինենք, որ մարդը հուսախաբ չի լինում, կոտրված չի, հիասթափված չի, չի թողի գնա ուրիշ երկիր, այլ իմանալով իր հայրենիքի պատիվն է։ Ես կարող եմ ասել, որ այսքան ժամանակ չի եղել, որ Հայաստանից որևէ մի, ասենք թե մարզիկ Հայաստանից գնա, ինչ որ եղել է, մինչև մեր գալն է եղել, այլ հակառակը մենք դրսից ենք վերել։ Որ կա ուշացում, կա վերաբերմունք, իստեղ մարդիկ էլ դա հաշվեն առնում, որ գնահատված են, դա մեծ բան է։
Հայկական սպորտ նոր օրի էլ ավելի մեծ բարձունքների է հասնում։ Իրենց հերթին շեշտում են ուժային եռամարտի և վազկամարտի ֆեդերացիաների նախագահները։ Նրանց խոսքով Գագիկ Ծառուկյանի շնորհիվ է, որ Հայաստանը պատվով է ներկայանում միջազգային հեղինակավոր հարթակներում։ Ծառուկը պարոն Ծառուկյան, իրոք մարզիկները հպարտեն, որ ունենք այսպիսի շքեղ օլիմպավան, արմավիրը վերջերս բացվեց, հիմա հրազդանը կբացվի, որը շատ ողջունելի է, ընդունելի է, իրոք մեծ գործ արվում։ Իշնորհիվ ձեզ, ոգևորված ենք, պատրաստվում ենք, պարապում ենք և ավելին ենք անելու շատ մեդալներ և Հայաստանը մենք էլ մեր ձևով ճանաչացնենք ամբողջ աշխարհին։ Այսօրվա պարգևատրությունը ևս մեկ անգամ ապացուցում է, որ յուրաքանչյուր մարզիկ գնահատված է լինում և նրանք իրենց հերթին ավելի են պարտավորվում, որպեսզի ավելի եռանդով մարզվեն և միջազգային ասպարեզներից մեծավարներով վերադառնան հայրենիք։ Ուզում եմ շնորհակալությանս խոսքը ուղղել ձեզ, որովհետև դուք ջանք ու եռան չեք խնայում, որպեսզի գնահատական տաք ես ամեն ինչ։ Շնորհակալություն։ Ուրեմն սլավ ոչ մի ասենք դեր մեկ անգամ անմիշտ իմացեք բոլոր առաջնություններից հետո դիմավորենք, կընդունենք, կլսենք, կպարգևատրեն ձեր բոլորին, շնորհակալություն կասենք ձեր կատարած գործերի, ձեր տարած հաղթանակների համար։ Անձամբ հիմա ասենք պարգևատրումները կկատարեն, բոլորի տանն ազգանկարտան, բոլորի կպարգևատրեն։ Շնորհակալություն։ Ուժային եռամարտի ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանը հայտնեց, որ ցանկություն ունեն անցկացնել Գագիկ Ծառուկյանի անվան ուժային եռամարտի գավաթի խաղարկություն։ ՀԱՕԿ նախագահի արձագանքը դրական էր։ Մեր ֆեդերացիայի նախագահության անունից եւ մարշակական խորհրդի անունից ուզում ենք, որ դուք ձեր ցանկությունը տաք, ամենամյա անցկացնենք Ծառուկյանի անվան գավաթ ուժային եռամարտից, պաուերլիֆտինգից։ Մեծ ուրախությամբ, երբ տարին մեկ անգամ, երբ որ ամսին է զումանես։ Աշնանը։ Ուրեմն կազմակերպեք, ասեք ամեն ինչով պատրաստ են, որ կազմակերպես իհարկե ավելի ոգևորելու համակական թիմը հավաքելու, մեծ ուրախությամբ։ Ոնց որ ասենք դեր ձեռնամարտան հաշվարկեք, ինչ որ կազում ասեք դեն ամբողջ իրար հետ, մեդալներով, պարգևներ, գավաթներով իրար հետ, նախարարի տեղեկ պայք այդ գումար օլիմպիական կոմիտեից կտրվեցես։ Անակնկալ կար նաև Գագիկ Ծառուկյանին ՀԱՕԿ փոխնախագահ Դերենիկ Գաբրիելյանը, ով օրերս էր վերադարձել Թբիլիսից, ՀԱՕԿ նախագահին հանձնեց վրացի գործընկերոջ ուսանողները։ Մի քանի օր առաջ ես գործողվել եմ Վրաստան, Վրաստանում անց էին կազմում ֆորում, հավաքել էին 1952 թվականից մինչև այսօր, ինչքան օլիմպիական խաղերի մասնակից են ունեցել, ով որ ֆիզիկապես կենթանի էր, եւ ասեմ, որ առաջի օլիմպիական չեմպիոն եղել է հայ Ռաֆայել Չմիշկյանը ծանրորդ, եւ Գագիկ Ծառուկյանի այսպես ցուցումով ես մեկնել եմ Վրաստան եւ հանձնեցինք մեր 1952 թվականում Հրանտ Համազասպեսյանը մի վագոնով Ռաֆայել Չմիշկյանի հետ գնացել են Խելսինկի։ Այդ մեդալը ոսկի Հրանտ Շահինյանի ձեր անունից, պարոն Ծառուկյան, տեսնեիք թե ինչ էր կատարում այդ դեպքում Թիֆլիսում հանձնեցի Ռաֆայել Չմիշկյանին։ Ինքը խնդրել է 90 տարեկանա, որ այսպես խոնարհվել է, ասել է կգնաս ու կասես շնորհակալ եմ Գագիկ Նիկոլայիչ ջան։ Եվ Վրաստանի Օլիմպիական կոմիտեի նախագահ, օլիմպիական չեմպիոն Լերի Խաբելովը առանձնահատուկ նշել է այս մեր բարեկամական կապերը եւ անվանական իրենց լոգոն խնդրել է, որ հանձնեմ ձեզ։ Շնորհակալություն, մինչև նոր հանդիպում։ Այնուհետև հերթը պարգևատրման արարողությանն էր։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Լևոն Վարադյանը ՀԱՕԿ նախագահի կողմից դրամական խոշոր պարգևի արժանացրեց ուժային եռամարտի և վազկամարտի հավաքականի մարզիկներին։ Արժանավույնս գնահատեցին աշխարհի ու Եվրոպայի բոլոր չեմպիոններն ու մրցանակակիրները։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանին, քանի որ ինչպես ինքը իր խոսքում նշեց, ոչ միայն օլիմպիական մարզաձևերն են իր անմիջական ուշադրության կենտրոնում, այլ ոչ օլիմպիական։ Պարոն Ծառուկյանի շնորհիվ շատ բան է փոխվել հայկական սպորտում եւ տարբեր սպորտաձևերում ունենք բազմաթիվ բարձր հարկի մեդալներ եւ արդյունքներ, որը մեր հարգարժան պարոն Ծառուկյանի շնորհիվ ա եղել։ Նրա հետեւական լինելու
և ուշադրություն դարձնելու շնորհիվ, որ այսօր հայկական սպորտը ճանաչում են ամբողջ աշխարհում։ Շատ շնորհակալ ենք պարոն Ծառուկյանին այս հրավերը ստեղծելու համար ու մեր մարզիկներին պարգևատրելու համար։ Այս ամենը մեզ էլ ավելի ոգեշնչեց ու մեծարեց մեր սպորտաձևը, մեր երամարտը, ու համոզված լինելով մենք մեր ուժերի վրա, մեր կողքը կանգնած պարոն Ծառուկյանը, որ էլ ավելի շատ մեդալներ բերենք ու ուրախացնենք մեր հայ ազգին։ Պարոն Ծառուկյանը ներդրում հայկական սպորտի զարգացման գործում մեծ դեր ունի, նա աջակցում է բոլոր մարզաձևերին և դա մարզիկին ավելի ուժ է տալիս, ավելի ենք դուխովանում։ Շնորհակալ եմ Գագիկ Ծառուկյանից պարգևատրման համար, իրոք պարգևատրումները շատ ոգևորիչ են և մենք ավելի ենք պարապելու, ավելի շատ ենք մարզվելու և ավելի բարձր ազգերում ենք ներկայացնելու Հայաստանը։ Հերթական պարգևատրությամբ պարոն Ծառուկյանը ցույց է տալիս, որ միշտ սպորտսմենների կողքին է։ Դա մարզիկի համար շատ կարևոր է, մարզիկը իրան ավելի վստահ է զգում մրցումներին մասնակցելու և բարձր ցուցանիշ ցույց տալու համար։ ՀԱՕԿ նախագահի առանձնահատուկ ուշադրության կենտրոնում են նաև հաշմանդամություն ունեցող մարզիկներն ու մարզաշխարհի վետերանները, դրամական պարգևներ ստացան նաև մարզիչները։ Ես եւս մեկ անգամ համոզվեցի, որ պարոն Գագիկ Ծառուկյանը բազմամարտիկների կողքին է, ընդհանրապես մարզիկների կողքին է եւ սատարում է ցանկացած հարցով։ Չէի հասկացում, որ վերաբերմունք կլինի, գնահատական կլինի, ուշադրություն կլինի բազմամարտիկների կողմից։ Ես պարոն Ծառուկյանին շնորհակալություն եմ հայտնում, որ քաջալերում է, աջակցում է, որպեսզի մենք հանդես գանք միջազգային ասպարեզներում։ Պարոն Ծառուկյանը պարգևատրում է մեր մարզիկներին ամեն մեդալից, ամեն տեղ գրավելուց, հենց դրա շնորհիվ է, որ ավելի քրտնաջան, ավելի ոգևորված, ավելի պատասխանատու հանդես են գալի միջազգային մրցաշարերին։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր բարձկամարտիկների անունից, որ պարոն Ծառուկյանը մեր կողքին եղավ, աջակցեց մեզ, սա մեզ ուժ է տալիս, որ ավելի լավ մարզվենք, քրտնաջան աշխատենք և մեր երկիրը աշխարհում ավելի լավ ներկայացնենք։ Եվս մի անգամ պարոն Ծառուկյանը ապացուցեց, որ մեր կողքին է, մեր թիկունքին կանգնած է ամեն հարցին, ու հուսով ենք, որ էլի ոսկե մեդալով հետ կետ վերադառնանք նաև աշխարհի մրցումներին։ Արդյոք թե երամարտիկներին, թե բազմամարտիկներին կարևոր մրցաշարեր են սպասվում։ Մարզաշխարհի ղեկավարները նորանոր հաջողություններ են մաղթում նրանց, վստահ լինելով, որ մեր մարզիկների հաղթանակներով հպարտանալու առիթներ դեռ շատ են լինելու։ Արամ Մանուկյան, Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Սասնաձեռն խմբի անդամներից եւս երկուսին դատարանն այսօր ազատ է արձակել, փոխելով նրանց նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումը։ Անբաստանյալ Վարդգես Պետրոսյանի ազատ արձակման համար հիմք են հանդիսացել ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավորներ Վահե Ենֆիաջյանի և Գևորգ Պետրոսյանի անձնական երաշխավորագրերը, իսկ անբաստանյալ Աշոտ Պետրոսյանը ազատ է արձակվել գրավի դիմաց։ Դատական նիստին հետևել է Ահարոն Հայրապետյանը։ Ուրախ տրամադրությամբ և գրկախառություններով դատավոր Արտուշ Գաբրիելյանի նախագահությամբ մեկնարկեց Սասնա Ծռեր քրեական գործի քննությունը 11 անբաստանյալներով։ Եթե կարոտում եք իրար, բարևեք, կարոտեք, համբյուրվեք, ինչ ուզում եք արեք։ Ուղղակի երբ ես մտնեմ դատական նիստի դանիշ, այդպեսի բաներ մի արեք ժողովուրդ։ Անբաստանյալ Վարդգես Գևորգյանի շահերի պաշտպան Լյուդվիկ Ավետիսյանը հանդես եկավ միջնորդությամբ, առաջարկելով իր պաշտպանյալի խափանման միջոց կալանավորումը փոխել անձնական երաշխավորությամբ, որը ներկայացրել են ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավորներ Վահե Ենֆիաջյանը և Գևորգ Պետրոսյանը։ Պատգամավորները եկան դատարանի դահլիճ և վերահաստատեցին իրենց երաշխավորությունը։ Դատավորը պարզաբանեց Վարդգես Գևորգյանին առաջադրված մեղադրանքը և տեղեկացրեց, եթե անբաստանյալը պատշաճ վարկագից չդրսևորի, ապա մուծված 1 միլիոն գրավ գումարը կդառնա պետության եկամուտը։ Պարոն Պետրոսյան, դուք հաստատում և ստանձնում եք անբաստանյալ Վարդգես Գևորգյանի երաշխավորությունը։ Այո, պարոն Ենֆիաջյան, դուք հաստատում և ստանձնում եք անբաստանյալ Վարդգես Գևորգյանի երաշխավորությունը։ Այո, եղավ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, կարող եք գնալ, ստեսություն ձեզ, հաջողություն ձեզ։ Ծառուկյան դաշինքի ներկայացուցիչներով գործի սկզբից մեր աչքի առաջ հետևել ենք, ինչպիսի զարգացումներ են տեղի ունենում, և գտնում ենք, որ գործի ընթացքը պետք է լինի հրապարակային, և արդարադատությունը Հայաստանի Հանրապետությունում պետք է վերականգնվի։ Վստահ ենք, որ անբաստանյալը ազատության մեջ մնալով չի խոչընդոտի գործով օբյեկտիվ ճշմարտության բացահայտմանը և ընդհանրապես արդարադատության իրականացմանը, և կարծում ենք, որ դատարանը պետք է բավարարի մեր միջնորդությունը։
Համենայն դեպս Ամբաստանյալի անձի անձնական տվյալների ուսումնասիրությունը, նրա մինչ այս դրսևորած վարքագիծը հակառակը պնդելու հիմքեր չի տալիս։ Մեղադրող կողմը չարարկեց Ամբաստանյալի խափանման միջոցը փոխելու միջնորդությանը, իսկ դատարանը կայացրեց որոշում. Վարդգես Գևորքյանն ազատ է։ Պաշտպան Լյուդվիկ Ավետիսյանի միջնորդությունը բավարար է։ Վարդգես Գևորքյանին անհապաղ ազատ արձակել դատական նիստի դահլիճում։ Սասնածռերի անդամ նկարիչ Աշոտ Պետրոսյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանքը կամ չհեռանալու մասին ստորագրությամբ կամ գրավի դիմաց այլընտրանքային խափանման միջոց ընտրելու միջնորդությամբ հանդես եկան Ամբաստանյալի պաշտպաններ Արայիկ Պապիկյանն ու Անուշ Մխիթարյանը։ Այս դեպքում էլ դատավոր Արտուշ Գաբրիելյանի որոշումն արժանացավ դատական նիստին հետևողների ծափողջույններին։ Աշոտ Պետրոսյանի նկատմամբ ընտրված կալանք խափանման միջոցը այլընտրանքային խափանման միջոց գրավով փոխանելու մասին բավարար է։ Գրավի մուծման անդորագիրը դատարան ներկայացվեց տեղում։ Նկարիչ Աշոտ Պետրոսյանը ևս ազատ արձակվեց դատարանի դահլիճից։ Դատական հաջորդ նիստը նշանակվեց երկու շաբաթ անց, քանի որ հուլիսի 5-ը ոչ աշխատանքային օր է, այն նշանակվեց հուլիսի 12-ին։ Արոն Հայրապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է 2016 թվականին բարեկապահական ծառայության գնդի գրավման ժամանակ զոհված ոստիկանների ընտանիքի անդամներին, լսել նրանց բարձրացրած խնդիրներն ու մտահոգությունները։ Լիարժեք կիսում եմ ձեր վիշտը եւ կարծում եմ դա բոլորիս վիշտն է, որովհետեւ ես միշտ եղել եմ այն կարծիքին, որ ներհայաստանյան խնդիրների լուծման առումով մենք չպետք է ունենանք բռնության որևէ դրսևորում, ասել է Փաշինյանը։ Անդրադառնալով դատական գործընթացին, վարչապետն ընդգծել է. Ես որպես վարչապետ հայտարարել եմ, որ ընդհանրապես դատարանների գործունեությանը որևէ միջամտություն չեմ ունենալու, որովհետև կարծում եմ դա սխալ է։ Հենց այդ գործելակերպի պատճառով է նաև, որ մենք բազմաթիվ խնդիրներ ենք ունեցել, բայց ինձ համար կարևոր է նաև, որ մեր երկրում յուրաքանչյուր քաղաքացու իրավունքը պաշտպանված լինի, իսկ իրավունք ունեն բոլոր քաղաքացիները։ Իհարկե, ինքս էլ պրոցեսներին հետևում եմ եւ իմ քաղաքական դիրքորոշումներն արդեն արտահայտել եմ, որոնք կարծում եմ եղել են հավասարակշռված։ Այսինքն չի եղել մի հայտարարություն, որը հաշվի կառնի քաղաքացիների մի մասի շահը, իսկ մյուսինը ոչ։ Ինձ համար կարևոր էր լսել ձեր տեսակետները, դիրքորոշումները, որոնք դատավճիռ չեն կարող դառնալ, որովհետեւ ես դատավճիռ կայացնող չեմ եւ ոչ էլ կցանկանամ հայտնվել այդպիսի կարգավիճակում։ Բայց զուտ ընդհանուր պատկերացում ունենալու համար, թե դուք ինչ եք մտածում այս իրավիճակի մասին, շատ կարևոր էր լսել ձեզ։ Եթե հետագայում էլ լինի անհրաժեշտություն, պատրաստ եմ կրկին հանդիպել, ասել է կառավարության ղեկավարը։ Վարչապետը զոհված ոստիկանների ընտանիքների անդամներին հորդորել է օգտվել դատավարական իրավունքներից, քանի որ դրանց պաշտպանության տեղը դատարանն է։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժոնաթան Լակոտին։ Փոխվարչապետը կարևոր է համարել ֆրանսիական խոշոր կազմակերպությունների ներկայությունը Հայաստանի տնտեսությունում և անհրաժեշտ համարել մեր երկրում ֆրանսիական ներդրումների շարունակականությունն ու ընդլայնումը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել հոկտեմբերին Երևանում կայանալիք Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի, ինչպես նաև համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի ստորագրումից հետո Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն հարաբերությունների զարգացման հնարավորությունների և հեռանկարի վերաբերյալ։ Այլ թեմաների մասին. Ադրբեջան նորեր առաջ հայտարարել էր հուլիսի 2-ից 6-ը լայնածավալ զորավարություններ անցկացնելու մասին։ Արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Տիգրան Բալայանը, վկայակոչելով ԵԱՀԿ Վիեննայի փաստաթուղթը, նշել է, որ Ադրբեջանը պարտավոր էր առնվազն 42 օր առաջ ստանուցել այդ զորավարությունների մասին, ինչը չի արվել։ Հայկական կողմը հետևողական բարձրացնում է ԵԱՀԿ հարթակում Ադրբեջանի կողմից սպառազինությունների վերահսկման ռեժիմի և ԵԱՀԿ վստահության և անվտանգության ամրապնդման միջոցառումների խախտման մասին, ընդգծելով, որ նման անպատասխանատու քայլերը սպառնում են ԵԱՀԿ տարածաշրջանի անվտանգությանն ու խաղաղությանը։ Քաղաքագետ Սուրեն Սարգսյանը Facebook-յան էջում գրել է, որ Bell 412 ուղաթիռների վերաբերյալ ունի Միացյալ Նահանգների պաշտոնական պատասխանը։ Bell 412 ուղաթիռները սերտիֆիկացված են որպես քաղաքացիական, որպես այդպիսին, պետդեպի կողմից դրա արտահանման լիցենզիա անհրաժեշտ չէ ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի համար, գրել է նա հավելելով. Փաստորեն այս ուղաթիռները ձեռք են բերվել որպես քաղաքացիական, հետո նոր ռազմականացվել են։ Պետք է իմանալ ում կողմից։ Ստրասբուրգում շարունակվում է Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի ամառային նստաշրջանի աշխատանքը։
Փախստականների տեղավորման նրանց սոցիալական, կրթական, աշխատանքային խնդիրներին է անդրադարձել ազգային ժողովի փոխնախագահ Միքայել Մելքումյանը։ Նա անթույլատրելի և հակամարտկային է համարել այն, որ երեխայի ընտանիքը լինելով փախստական չունի միջոցներ օգտվելու իր համամարտկային իրավունքները իրացնելու հնարավորությունից։ Միքայել Մելքումյանը վեհաժողովի բարձր ամբիոնից հիշեցրել է, որ Հայաստանի Հանրապետությունը ընդունել է մոտ 21,000 սիրիահայ փախստականների, այդ թվում երեխաների, որոնց աշխատանքի, կրթության և սոցիալական հարցերը լուծված են։ Thank you, dear colleagues. Certainly the solution of social, educational, labor and other problems of refugees is one of the most important issues in Europe and in the world. Հարգելի գործընկերներ, իհարկե փախստականների տեղավորման, նրանց սոցիալական, կրթական, աշխատանքային և մյուս բոլոր խնդիրների լուծումը ամենաարդիականներից մեկն է Եվրոպայում և աշխարում։ Հատկապես գերարդիական է մնում փախստականների խնդիրը։ Անթույլատրելի է և հակամարտկային, որ երեխայի ընտանիքը փախստական է և չունի հնարավորություններ օգտվելու իր համամարտկային իրավունքները իրացնելու հնարավորությունից։ Անցած նստած շրջաններից մեկի ժամանակ այս դահլիճում ասել եմ, որ չի կարելի թույլ տալ սոցիալական դեմպինգ և հանրային կոնսենսուսի առարկա կարող է լինել չունևոր խավերի երեխաների սոցիալ լական, կրթական և առողջապահական բարձրակարգ ծառայություններից օգտվելու իրավունքի ապահովումը։ Անհրաժեշտ է, որպեսի վիճակագրական մարմինները, ինչու՞ չէ նաև Եվրոստատը, մեզ ներկայացնեն ապագայի սոցիալական միտումները և քարտեզները հասարակական տարբեր շերտերի, այդ թվում երեխաների, որով մենք կկարողանանք կարգավորել և կանխարգելել անառողջ և հակամարտկային զարգացումը։ Հավատացնում եմ ձեզ, որ անհրաժեշտ է ունենալ վերոնշյալ երևույթների իրական գնահատման վիճակագրական մեթոդաբանություն։ Դա նշանակում է, որ տարբեր երկրների վիճակագրական ծառայությունները պարտավորություն կստանձնեն փախստականների և նրանց երեխաների իրական վիճակի մասին տեղեկատվություն տրամադրելու համար։ Մենք արդեն ասել ենք, և դա փաստ է, որ Հայաստանն ընդունել է մոտ 21,000 սիրիահայ փախստականների, այդ թվում երեխաների, որոնց աշխատանքի, կրթության և սոցիալական հարցերը լուծված են։ Եկեք լուծենք այս հարցերը, և մենք կունենանք արժանապատիվ ապագա։ Դե ուրեմն մեր երեխաների համար պայման ստեղծենք՝ լինելու ազնիվ, պրոֆեսիոնալ և զինված բարձրակարգ գիտելիքներով։ Անդրադառնանք տարածաշրջանում և աշխարհում կատարվող իրադարձություններին։ Նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը և ազգայնական շարժում կուսակցության ղեկավար Դևլեթ Բահչելին Չեղյալ են հայտարարել Թուրքիայում մոտ 2 տարի շարունակվող արտակարգ դրության ռեժիմը։ Այն երկրում հաստատվել էր 2016 թվականի հուլիսի ռազմական հեղաշրջման ձախողված փորձից հետո։ Միևնույն ժամանակ կողմերն անդրադարձել են երկրում նոր կառավարություն կազմելու հարցին։ Միջազգային իրադարձությունները Ֆրիդա Ղազարյանն է ներկայացնում։ Թուրքիայի Քրդամետ ժողովրդադեմոկրատական կուսակցության անդամ խորհրդանի հայազգի պատգամավոր Գարո Փայլանը մեկնաբանել է Թուրքիայի ներքին գործերի նախարարի իրենց կուսակցության համանախագահին ուղված սպառնալիքները։ Եթե նախարարը մաֆիայի ոճով սպառնում է երկրի երրորդ ամենամեծ կուսակցության համանախագահին, ապա այստեղ պետություն չկա, սա մաֆիայի ворչը գրել է Փայլանը իր Թվիտերում։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն հեռախոսով սպառնացել է ժողովրդադեմոկրատական կուսակցության նախագահ Փերվին Բուլդանին, ըստ վերջինիս Սոյլուն մահով է սպառնացել իրենց։ Քրդամետ կուսակցությունը խորհրդարանի ընտրությանը հավաքել է ձայների 11.7%-ը, 67 պատգամավորով անցնելով խորհրդարան։ Գարո Փայլանն այսուհետ խորհրդարանում հանդես կգա որպես Դիարբեքիրից ընտրված պատգամավոր։ Ռուսաստանի և Միացյալ Նահանգների նախագահներ Վլադիմիր Պուտինի և Դոնալդ Թրամփի հանդիպումը կգայանա հուլիսի 16-ին Ֆինլանդիայի մայրաքաղաք Հելսինկիում։ Ձեռք բերված պայմանավորվածության համաձայն քննարկվելու են ռուս-ամերիկյան հարաբերությունների ընթացիկ վիճակը և հետագա զարգացման հեռանկարները, միջազգային նորակարգի հրատապ հարցերը։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովի խոսքով Թրամփի հետ Պուտինի հանդիպումը կլինի դեմ-առ-դեմ և կտևի մի քանի ժամ։ Շեշտը կդրվի երկու կողմ հարաբերությունների, Սիրիայի և զինաթափման հարցերի վրա։ Չի բացառվում, որ Մոսկվան և Վաշինգտոնը ընդունեն համատեղ հայտարարություն, որը կվերաբերի երկու կողմ հարաբերություններին և միջազգային ասպարեզում համատեղ գործողություններին։ Ռուս-ամերիկյան գաղտնաժողովի նախաշեմին կարող են հանդիպել Ռուսաստանի և Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարներ Սերգեյ Լավրովը և Մայք Փոմպեոն։ Ամերիկայի Միացյալ Նահանգները և Թուրքիան կարող են անցում կատարել բանակցությունների առավել արդյունավետ, փուլի հայտնել է ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն։ Նա շեշտել է, որ հաշվի առնելով այդ երկրի աշխարհաքաղաքական դիրքը, Թուրքիան սիրիական հակամարտության քաղաքական կարգավորման կարևոր դերակատարներից մեկն է լինելու։ Պոմպեոն հույս է հայտնել, որ Միացյալ Նահանգները և Թուրքիան Մամբիջի հարցում առավել հստակ համաձայնությունների կգան։ Մինչև այդ Վաշինգտոնում անցկացված հանդիպման ժամանակ ԱՄՆ պետքարտուղարը և Թուրքիայի արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուն հաստատել են սիրիական Մամբիջում իրավիճակի կարգավորման ճանապարհային քարտեզը։ Հոլիվուդի փարքի ծառուղում հայտնվելու է օսկարակիր դերասան Ռոբերտ Դենիրոյի անվանական աստղը։ Փարքի ծառուղում նոր անվանական աստղերի բացման հարցերով զբաղվող մարմինը հաստատել է 2019 թվականի համար նախատեսված ցանկը, որում Դենիրոյից բացի ներառված են օսկարակիր դերասանուհիներ Էն Հեթուեյը, Լյուպիտա Նյոնգոն, ռեժիսոր Գիլերմո դել Տորոն, երգչուհի Փինքը և այլք։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։
Զգուշացում բռնությունների միջոցով ընտանեկան հարցերը լուծողներին։ Հունիսի 30-ից ոստիկանությունը կկիրառի ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենքը։ Ոստիկանությունում ստեղծվել է մասնագիտացված ստորաբաժանում, որի աշխատակիցները հատուկ վերապատրաստվել են։ Առանձնացված ստորաբաժանման աշխատակիցների 40%-ը կին ոստիկան է։ Օրենքի կիրառման նպատակը և ոստիկանության գործառույթները ոչ թե պատժելն է, այլ բռնությունը կանխարգելելը։ Վեճ, կնոջ և տղամարդու, ծնողների ու երեխաների և ընտանիքի մյուս անդամների միջև, կարճ ասած բռնություն ընտանիքում, հաճախ հանդիպող երևույթ, որտեղ ոստիկանության միջամտությունը քիչ է եղել և բռնությունը հիմնականում ավարտվել է դժբախտ դեպքով։ Հունիսի 30-ից կիրառության մեջ մտող ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենքի համաձայն բռնություն կատարողը ստիպված է լինելու հաճախ հանդիպել ոստիկանության աշխատակցի հետ։ Մեզ մնացել է 2 օրից պակաս, որպեսզի սկսենք կիրառել այս օրենքի այն դրույթները, որոնք վերապահված են ոստիկանությանը։ Վիճակագրությունը ցույց է տվել, որ ընտանիքում բռնության առավել հաճախ ենթարկվում են կանայք ու երեխաները։ Նելի Դուրյանը վստահեցնում է, ոստիկանությունը դեպքի վայր կգնա ցանկացած ահազանգի հետքով, եթե նույնիսկ ահազանգովը ոչ թե բռնության ենթարկված անձն է, այլ նրա հարևանը կամ բարեկամը։ Օրենքով նախատեսված է, եթե բռնության դեպք է հայտնաբերվում ընտանիքում, նախ պաշտպանական միջոցները 3-ն են, դա նախազգուշացումն է, դա անհետաձգելի միջամտությունն է և պաշտպանական որոշումն է։ Նախազգուշացումը և անհետաձգելի միջամտությունը ուրեմն դա վերապահված է ոստիկանությանը, իսկ պաշտպանական որոշումը դա արդեն դատարանի դատավորի միջոցով է իրականացվում։ Օրենքի ընդունման և ոստիկանների նպատակը ոչ թե բռնարարին պատժելն է, այլ բռնությունն ու դժբախտ դեպքը կանխելը։ Նելի Դուրյանը ներկայացրեց 2018 թվականի առաջին 5 ամիսներին արձանագրված ընտանեկան և կանանց նկատմամբ իրականացված բռնությունների վիճակագրությունը։ Գրանցվել է իգական սեռի ներկայացուցիչների նկատմամբ բռնության 864 դեպք, որից 40-ը սեռական անձեռնամխելության և սեռական ազատության դեմ ուղղված հանցագործություններն են։ Այս սրանցից 864-ից 223-ը դրանք ընտանեկան բռնության դեպքերն են։ Ամուսնու կողմից կնոջ նկատմամբ 164 դեպք, կնոջ կողմից ամուսնու նկատմամբ 1 դեպք է, ծնողի կողմից զավակի նկատմամբ 10 դեպք, զավակի կողմից ծնողի նկատմամբ 16 դեպք, ընտանիքի այլ անդամների կողմից 32 դեպք է արձանագրվել։ Նոր օրենքով ընտանեկան բռնարարին սպասվում է նախազգուշացումից մինչև վարչական ու քրեական պատասխանատվություն։ Բռնություն գործադրողը կարող է տուգանվել նվազագույն աշխատավարձի 300-ից 500-ապատիկի չափով, ինչպես նաև կալանավորվել 3 ամսով ու 6 ամսով ազատազրկվել։ Օրենքով ոստիկանությանը վերապահված է նաև մեկ այլ գործառույթ։ Եթե ընտանեկան բռնության դեպքից հետո ամուսինները վստահեցնում են, որ հաշտվել են, միևնույնն է, ոստիկանությունը 1 տարով հաշվառման տակ է վերցնելու բռնություն գործադրած անձին և ուշադրության կենտրոնում է պահելու նրան։ Արթուր Հակոբյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության և Ղազախստանի արտակարգ իրավիճակների և աղետների ռիսկի նվազեցման Ալմաթիի կենտրոնի միջև այսօր ստորագրվել է համագործակցության հուշագիր։ Հուշագիրը ստորագրել են Փրկարար ծառայության տնօրեն Արտակ Նահապետյանը և Ալմաթիի արտակարգ իրավիճակների և աղետների ռիսկի նվազեցման կենտրոնի տնօրեն Վալերի Պետրովը։ Հուշագրի նպատակն է միջտարածաշրջանային գործակցություն հաստատել աղետների ռիսկի նվազեցման, բնակչության պաշտպանության դիմակայության մակարդակի բարձրացման և կանխարգելման գործընթացներում։ Նախատեսված են համատեղ ուսումնասիրության վարժանքներ, փորձի փոխանակում, անհրաժեշտության դեպքում նաև փոխօգնություն արձագանքման փրկարարական աշխատանքներում։ Նախարար Ռոստոմյանը շեշտել է, որ համաձայնագրի ստորագրումն առաջին քայլն է աղետների ռիսկի նվազեցման, արտակարգ իրավիճակների արագ արձագանքման և աղետներին դիմակայության բարձրացման անդրսահմանային գործակցությունը տեսականից գործնական դաշտ տեղափոխելու գործընթացում։ Երբ գալիս է փորձության ժամը, բոլորս պարտավոր ենք համախմբվելու։ Աղետը չի ճանաչում ոչ ազգություն, ոչ կրոն, ոչ էլ քաղաքական սահմաններ, շեշտել է նախարար Ռոստոմյանը։ Վալերի Պետրովն իր հերթին նշել է, որ Հայաստանը հարավային Կովկասում առաջին երկիրն է, որը քաղաքական որոշում կայացրեց աղետների ռիսկի նվազեցման ոլորտում միջ տարածաշրջանային գործակցություն նախաձեռնել միջին Ասիայի տարածաշրջանի հետ։ Տավուշի մարզի Ոսկե բար Նոյեմբերյան միջպետական ավտոճանապարհի 18 կիլոմետր 300 մետր ընդհանուր երկարությամբ 3 առանձին հատվածներում հիմնանորոգման աշխատանքներ են ընթանում։ Շինարարական աշխատանքներին տեղում ծանոթանալու նպատակով տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Աշոտ Հակոբյանը այցելել է շինարարական տեղամասեր։ Վարմաշ կապալառու ընկերության շինարարները նախարարին ներկայացնելով աշխատանքների ընթացքը խոստացել են, որ նախանշված ժամանակացույցից շեղումներ չեն լինի։ Աշխատում են, որպեսզի ճանապարհի վերականգնման աշխատանքները ավարտեն պայմանագրով նախատեսված ժամկետից շուտ, սեպտեմբերին։ Նախարար Աշոտ Հակոբյանն ընդգծել է աշխատանքները ճիշտ պլանավորելու, որակյալ ճանապարհ կառուցելու, ինչպես նաև երթևեկության անվտանգությունը ապահովելու կարևորությունը։
Ավարտվեցին միասնական քննությունները։ Այսօր մեկնարկել է բանավորը։ Քննական հանձնաժողովի անդամները դիմորդների պատրաստվածությունն ու առհասարակ այս տարվա քննական գործընթացը դրական են գնահատում։ Որքան դիմորդ և թափուր տեղեր կան, ինչ բողոքներ է ստացել գնահատման և թեստավորման կենտրոնը և որ առարկայի դեպքում է միավոր ավելանալու։ Տեղյակ է Նարեվ Ոսկանյանը։ Մշտապես թողոբողով հայտնի միասնական քննությունները վերջին տարիներին ու հատկապես այս տարի հանդարտ են ընթանում։ Գելարվածություն, անտրամադիր դիմորդներ ու ծնողներ, գոնե այս տարի գնահատման և թեստավորման կենտրոնը չի նկատել։ Քննությունների հիմնական փուլն ավարտվել է, հերթը բանավորներինն է։ Այսօր մեկնարկել է Անգլիայի բանավոր քննությունը։ Նազելին Գոհե ստացել է ակնկալած միավորը։ Ընդհանուր տպավորությունը շատ լավ էր, մինչև գալս վախենում էի, բայց ամեն ինչ կազմակերպված էր այնպես, որ դիմորդը իրեն շատ լավ զգար, հարմարավետ, խոսքով նման չի էլ պատկերացնում։ Արդեն ավարտեցինք առաջին հերթը քննության և տպավորությունները բավականին դրական են, ուսանողները, դիմորդները պատրաստված են և մթնոլորտ է, այնպես է հանգիստ, անկաշկանդ։ Այս տարի շրջանավարտների և դիմորդների թիվը կիսով չափ նվազել է։ Դա պայմանավորված է նրանով, որ դիմորդներն այն շրջանավարտներն են, որոնք առաջին դասարան են ընդունվել 6 տարեկանից։ Սա այն շրջանն էր, երբ անցանք 12-ամյա կրթական համակարգին։ Միայն հայոց լեզու և հայ գրականություն առարկայից այս տարվա 20 միավոր ստացած դիմորդների թիվը շատ քիչ էր անցած տարվա հետ համատած, ունենք այս տարի ընդամենը 24-20 միավոր հավաքած դիմորդեր։ Դա ես տալիս եմ Արցախի և Հայաստանի Հանրապետության տվյալները։ Գնահատման և թեստավորման կենտրոնը ստացել է ընթացակարգային 2 բողոք, իսկ բովանդակային՝ քիմիայի և կենսաբանության քննությունների թեստերից։ Առաջինի դեպքում բողոքը դեռ ընթացքի մեջ է, հարցը քննում են, իսկ կենսաբանության դեպքում տվյալ տարբերակ գրող դիմորդների միավորը կբարձրանա 0.25 միավորով։ Եթե մենք գնահատման և թեստավորման կենտրոնը կատարել է սխալ, վրիպակ, կատարել է թերություն ունի թեստերի հետ կապված, բոլոր այդ թեստ գրողներին տրվում է համապատասխան միավոր, անկախ նրանից ինքը բողոքարկել է, թե չի բողոքարկել։ Հանձնաժողովի անդամները դիմորդների պատրաստվածությունից գոհ են, հիմնականում պատասխանում ու ստանում են այն միավորները, որոնց հավակնում էին։ Նարեվ Ոսկանյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Այսքան այսօրվա համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարի, ցտեսություն։